Ուրեմն հոգս մի արեք ասելով, թե ինչ պիտի ուտեք և ինչ պիտի խմեք կամ ինչ պիտի հագնեք, որտև այդ ամենը հեթանոսներն են խնդրում, որտև ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ ամենը պետք է ձեզ, սակայն առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք և այդ ամենը կտրվի ձեզ, ուրեմն եկուցվա համար հոգս մի արեք, որտև եկուցվա օրն իր համար հոգս կանի, օրվա համար բավական է իր նեղությունը։ Երբ որ կարդում ես այս հատվածը, առաջի հայացքից թվում է, թե խոսվում է կենցաղային բաների շուրջը, դե ինչ եք հոգսանում ուտելու համար, ինչ եք հոգսանում հագնելու համար, առաջի հայացքից կարծես թե կենցաղային հարցեր է, եւ ինչ որ Հիսուսն ասում է, գիտեք ինչ, լսեք, այդքան հոգս մի արեք, որովհետեւ նեղությունը հերիք է իր օրվա համար, նեղություն մի քաշեք, Աստված ձեզ կկերակրի, Աստված ձեզ կհագցնի, ոնց որ հագցնում է դաշտի շուշաններին, ոնց որ կերակրում է թռչուններին, եւ առաջի հայացքից կարծես թե առաջ ես անցնում ես խոսքի մեջ եւ ասում ես, դե ճիշտ է ասում, էլի այդքան պետք չի հոգսանել, գիտեք, հոգսանելը ուրիշ է, բայց աշխատելը, ձեռք բերելը մի ուրիշ բան է, հոգսը նշանակում է, որ դա քեզ տանում է մի ուրիշ դաշտի մեջ, դրա համար ասում է հոգս մի արեք, ինքը չի ասում, որ դու ձմեռվա համար պահածո չփակես, ինքը ուղղակի հոգսի մասին է խոսում, որովհետև հոգսը մեզ տանում է լրիվ ուրիշ դաշտ, եւ էսի շատ կարևոր, այստեղ հարց է շոշափվում, տեսեք ոնց է սկսում ես հոգսը, հոգսի մասի խոսքը, որտեղից է Հիսուսը սկսում, նա սկսում է 24-րդ խոսքում գրածը, ոչ ոք չի կարող երկու տերերի ծառայել, եւ մի քիչ ավելի ուշ ասում է, ուրեմն հոգս մի արեք, կամ 25-րդ խոսքում ասում է, սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի արեք, սրա համար ասում եմ ձեզ, ինչի համար է Հիսուսը սա ասում, խոսքը գնում է ոչ թե ուղղակի կենցաղային կամ ստամոքսային խնդիրի մասին, խոսքը գնում է ծառայության մասին, ում ես դու ծառայելու, որոշումա քո հոգսը, հոգսն է որոշում, թե մարդը կծառայի Աստծուն, թե կծառայի մամոնային, գիտեք ինչ է մամոնան, մամոնան հին ժողովուրդների համար դա հարստության, բարգավաճման աստվածն էր, որի անունը մամոնա էր, նոր կտակարանի հասկացողությամբ մամոնան դա ագահության դև է, մամոնան դա դև է, որը շատ մեծ իշխանություն ունի և մամոնայի միջոցով ինքը սատանան կարողանում է շատ մարդկանց քաշել իր դաշտի մեջ, և Հիսուսը ասում է, ոչ ոք չի կարող երկու տերերի ծառայել, կամ Աստծուն պետք է ծառայի, կամ մամոնային, դրա համար ասում եմ ձեզ, հոգս մի արեք, ինչ պետք է ուտեք և ինչ պետք է խմեք, մի ոպե, պաստորեն դուրս է գալիս, որ ուտելու, խմելու կամ այսպես ասած կարիքները, մարդկային կարիքները, բնական կարիքները կարող են այնքան իմ վրա ազդեցություն ունենալ, որ ինձ գերի բռնել և ծառայեցնել սատանային, դա է ասում Հիսուսը, ասում է դրա համար հոգս մի արեք, որովհետև դուք վաղ թե ուշ այդ հոգսերով կծառայեք նրան, ինչ է դա նշանակում, նշանակում է, որ սատանան հետաքրքրված է, որպեսի բնական բաների միջոցով մարդուն գերի դարձնի և իրեն ծառայեցնի, ուտելը լավ է, ինչպես դու Պողոս Առաքյալն ասում է, փորը ուտելու համար է, ուտելն էլ փորի համար, բայց Աստված երկուսն էլ խափանելու է, Աստծո թագավորությունը ուտելիք և խմելիք չի, դուք ասես դա ինչ մեծ հարց է, որ դու այսօր խոսում ես եկեղեցում, սա ամենակարևոր խնդիրներից մեկն է, որ ես ու դու ազատ լինենք ամեն տեսակի հոգսերից, որպեսի ծառայենք տիրոջը, տիրոջը ծառայելու համար մենք պետք է ազատ լինենք ամեն տեսակի հոգսերից, և մեզ համար ուտելը, հագնելը կամ մնացած որևիցե մի բանը մեզ համար չդառնա հոգս, որը որ մեզ քաշի սատանայի դաշտի մեջ, եթե համաձայն ես ու հասկացար, ասա այո, այո, ուրեմն հոգս մի արեք ասելով, թե ինչ պիտի ուտեք կամ խմեք, ուրեմն հոգս մի արեք, որպեսի ծառա չլինենք սատանային, կասես ես ինչ խնդիր է, ես երբեք ես բան չեմ լսել, լսեք, ես ձեզ ասեմ, որ այս խնդիրը այնքան մեծ է, որ երբ որ դու նայում ես Աստվածաշնչում, երբ որ դու սկզբից գնում ես, դու տեսնում ես, որ այս պրոբլեմը միշտ եղել է մարդու կյանքում, և այս պրոբլեմով է սատանան միշտ մարդում վերցրել իր ձեռքերի մեջ,
Խոսքը ուղղակի կենցաղի մասին չի, թե մարդը, այլ մարդը ում կծառայի։ Ինչն է մարդուն կտրում Աստծո ծառայելուց, եթե ոչ հոգսերը։ Ինչն է մարդուն կտրում Աստծո ծառայելուց, եթե ոչ հոգսերը։ Ու գիտեք ինչու՞ է հետաքրությունը, որ դրան վերջ չկա։ Եթե դու ընկնում ես դրա մեջ, դրան վերջ չկա։ Եվ ոչ միայն հոգսերը, այլ սերմնացանի առակի մեջ Հիսուս ասեց, որ սերմը, երբ որ ցանվում է, Աստծո խոսքը ցանվում է մարդու սրտի մեջ, կամ սերմը ցանվում է հողի մեջ, ինքը պտուղ չի բերում մի քանի պատճառներով։ Եվ վերջի գլխավոր պատճառը, Հիսուս ասեց, որ դա հոգսերն են, և այս աշխարհի հաճույքները։ Ուշադրություն դարձրեք, հաճույքներ և հոգսեր։ Կարծես թե երկու տարբեր բևեռներ են, որովհետև քեզ թվում է, թե ով որ հաճույքներով կարողանում ապրել, նա հոգս չունի։ Ես քեզ ասեմ, որ դա այդպես չի։ Հաճույքը ու հոգսը իրար հետ են գնում։ Դրանք տարբեր բևեռներ չեն, որովհետև հաճույքի ցանկություն, այսինքն եթե մարդ ուզում է միշտ ոչ մի բանից չկտրվի, ամեն ինչից օգտվի, դա բերում է իրան հոգս։ Հոգս նշանակում է, որ սկսում է քո միտքը մտածել մենակ դրա մասին։ Ինչ որ մեկ ուզում է ճանապարհորդի ամբողջ կյանքը, ինչ որ մեկը կոլեկցիա է հավաքում, ինչ որ մեկ ուզում է այսինչ բան ունենա, ինչ որ մեկը երազում է սա ունենա, ինչ որ մեկը երազում է ինչ որ մի բան ունենա։ Գիտեք, հաճույքները տարբեր են, և ամեն մեկի համար հաճույքները տարբեր են, և կարծես թե այդ հաճույքը քեզ ստիպում է, որ դու գումար վաստակես, վաստակես ու վաստակես ու վաստակես, և ասեմ ձեզ, որպեսզի այդ հաճույքներից օգտվես։ Դա սատանայի ռազմավարությունն է։ Բա դուք ասես, բա ինչ անենք, ուրեմն չօգտվենք։ Լսեք, եթե հաճույքներից օգտվելը քեզ խանգարում է Աստծուն ծառայելուց, ուրեմն դա Աստծուց չի։ Ոչ ոք չի կարող ասել, ես հարստացել եմ, բայց ծառայությունը թողեցի, բայց ես այսօր այնքան օրտնված եմ, բայց ես այսօր չեմ ծառայում Տիրոջը, ես, լսեք, սա խապկանք է։ Մենք կանչված ենք հավիտենական կյանքը ժառանգելու, մենք կանչված ենք սատանայի գործերը քանդելու, և մենք կանչված ենք ազատ լինելու և ոչ մի բանի գերի չլինելու։ Գիտեք, ինչի հետևից, որ դու ընկնում ես, ինչի հետևից, որ ամբողջ կյանքը մարդը վատնում, աշխատում, աշխատում է շու մի բան ունենալու համար, ինչ որ մեկը դա ձեռք է բերում առանց հոգսերի, առանց հոգսանելու է դա ձեռք բերում։ Ինչի հետևից, որ մենք շատ անգամ վազում ենք, մարդիկ փախնում են դրանից, դա է վազում իրանց հետևից։ Գիտեք, օրտնությունը կարա վազի մեր հետևից, ոչ թե մենք պետք է վազենք օրտնության հետևից, այլ օրտնությունը պետք է վազի մեր հետևից։ Մեր համար ուտելիքը, խմելիքը կամ որևիցե մի Աստծո տված հաճույքներից օգտվելը, դա չպիտի մեզ համար լինի թելադրող որևիցե մի բան կամ հոգս։ Ես երեկ կարդացի մեր եղբայրներից մեկի Edge-ը մտա ուղղակի, և գրված էր, որ մեր կուսակցության ղեկավարներից մեկը հաշվարկ էին արել, և Հայաստանի բնակցությունից, ամբողջ բնակցությունից 1.5 միլիոնը այսօր վարկի տակ են, 650,000 ընտանիք կա Հայաստանում, և 650,000 ընտանիքից 1.5 միլիոն մարդ բանկերում պարտքի տակ է։ Դա նշանակում է, որ ամեն մի ընտանիքից 2.5 մարդ վարկի տակ են, ամեն ընտանիքից։ Հարց է ծագում, ինչի են այս մարդիկ պարտքի տակ, ինչի են այս մարդիկ վարկի տակ, և ուր է տարել սա մեր երկիրը, սա մեր երկիրը տարել է աղքատության։ Երկիրը, որը որ ժողովուրդը, որը որ պարտքի տակ է, նա օրտնված չի։ Ես գիտեմ մարդիկ, ովքեր որ խնդիր ունեն կերակրվելու, բայց իրենց տան հեռուստացույցը մեր պատշգամբից մեծ է։ Հարց, ընկեր, ինչի ես տես մեծ հեռուստացույց առնում պարտքով, եթե դու կարաս փոքր մի բան առնես, չէ, ես ուզում եմ օգտվեմ այդ հաճույքից։ 1.5 միլիոն մարդ հաճույքներից են ուզեցել օգտվել, և աղքատության մեջ է անկել այս երկիրը, և ով է դա գցել այս երկրում այս աղքատության մեջ, գիտեք ինչ է, ցանկությունը, հաճույքը և հոգսը։ Եվ առաջարկություն կար, որպեսի
բանկերը համաներում անեն եւ կառավարության հետ միասին, այսինքն պետության հետ միասին փակեն մարդկանց պարտքերը, եւ գիտեք ինչի՞ ապ, որպիսի մարդիկ կարողանան հարստանալ։ Ես չեմ ուզում ասեմ ով դա ասելիս չի ասել, բայց տեսեք ինչ ասում։ Ոչ թե որպիսի մարդիկ գերությունից դուրս գան, այլ որպիսի մարդիկ կարողանան հարստանալ։ Ազատությունն է մենակ բերում հարստության։ Եթե մարդը գերի է, լսեք, ինձ ինչի է պետք, ես պարտքով գնամ մի բան առնեմ, շորեր առնեմ պարտքով կամ ինչ-որ մի բան առնեմ, եթե ես պետք է հետագայում դրա գերին լինեմ։ Եվ գիտեք ինչ անում Սատանան, լսեք, սա ծրանով չի վերջանում, նա ուրիշ նպատակ ունի։ Նպատակ այսքան պրիմիտիվ չի, որ քեզ ուղակի կտրի ինչ-որ մի, ինչ-որ որևիցե մի բաներից։ Նրա նպատակը սա է, ինքը Սատանան գող է։ Եվ Հիսուս ասեց, որ ինքը գող է։ Ինքը օրենքով գողերի, օրենքով գողն է։ Եվ ինքը ունի գողի ֆսիխոլոգիա, գողի մտածելակերպ։ Ինքը գող է, եւ իր մտածելակերպը նաեւ որ քեզանից գողանա։ Գողանա առաջերտին կյանքը, իր նպատակը մեր կյանքն է, իր նպատակը մեր հավիտենականությունն է, եւ ինքը գիտի ոնց գցի մարդուն այդ պրոբլեմի մեջ։ Ոնց խլի մարդու կյանքը, ոնց խլի մարդու ուրախությունը, ինքը դրա մասնագետն է։ Եվ ինչ է ինքը անում։ Ինքը ուզում է մեզ կտրի Աստծուց։ Եթե մեզ կտրեց ինքը Աստծուց, ուրեմն մնացած արդեն տեխնիկայի խնդիր է։ Եթե ինքը կտրեց հոգևորից, եթե ինքը կտրեց Սուրբ Հոգուց, եթե ինքը կտրեց եկեղեցուց, մնացածը խնդիր չի, ինքը իրանա լինելու։ Տեսեք ինքը ինչ անում։ Աստված շատ լավ գիտի, որ տասանորդը պատկանում է տիրոջը։ Եվ ինքը նենց է ուզում անի, որպեսի մարդը տասանորդ չտա։ Որովհետև Աստված ասել է, փորձի ինձ դրա մեջ, եւ ես երկնքի պատուհանները կբացեմ, եւ կպաշտպանեմ քո ֆինանսները։ Եվ բացի դրանից, սա ֆինանսական խնդիր չի, սա հարաբերության խնդիր է Աստծո հետ։ Որտեղ որ ձեր գանձերն են, ընտեղ էլ կլինի ձեր սիրտը։ Լսեք, ինչ է ուզում Սատանան անի։ Սատանան ուզում է սիրտը կտրի։ Ինչ ձևով է մարդու սիրտը կտրվում։ Մարդու սիրտը կտրվում է, ոնց որ լսեցիք, այսօր Նարինեի Քարոզը իմ նախ խոսքից նախաբանն էր, ինքը ֆինանսներից կտրում է, որ մարդը տասանորդ չտա, եւ հենց սկսեց մարդը տասանորդ չտալ, իմացեք արդեն, ինքը Աստծո հետ հարաբերություն չունի։ Եվ ոչ ոք չի կարող հակառակը ասել։ Ինչի Աստված է տալ այդքան հետաքրքիր ասում, որտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ ձեր սիրտը կլինի։ Ինչի է Սատանան ուզում մեզ գցի պրոբլեմի մեջ, ինչի է ուզում ինքը մեզ գցի պարտքերի մեջ, որպեսզի Աստծունը չտանք Աստծուն, կայսրինը կոնկրետ տալիս են կայսրին։ Հələ փորձի մի հատ բանկին մի օր ուշացրու, ընդամենը 1000 դրամ։ Եվ քեզ կգցեն սև ցուցակի մեջ։ Կայսրինը վազելով տալիս են կայսրուն, քրտնում ենք, հանկարծ չնի ուշանանք, ժամը հասավ, ինձ տվեք, հանկարծ ինձ չգցես սես ցուցակի մեջ, ներեցեք, իսկ Աստծո մոտ կա կյանքի գիրք, դա սես ցուցակ չգրած, ում անունը չգտնվեց կյանքի գրքում, հայտնվեցին սես ցուցակում։ Համաձայն եք, չէ՞։ Ում անունը չգտնվեց կյանքի գրքում, նրանք հայտնվեցին սև ցուցակում։ Եվ դրանով ամեն ինչ ասված է, լսեք, եկեք մեր, այսօր լավ էր աղոթքը ասես, Տեր, մենք թերացել ենք, նայեն ասեց, մենք թերացել ենք, կներես մեզ։ Եվ էդի կարծես թե իմ ներսից ոնց որ եկեղեցու համար բարձացավ դա, որովհետև ես գիտեմ, որ կա թերացում, եւ այդ թերացումը ֆինանսների մեջ չի, այդ թերացումը նրա մեջ է, որ հաղորդակցությունն է կամաց կորում։ Դրա համար ես ասում եմ, Կիրակի օրը, եթե Տեր ասել է, որ 6 օր հանգստ աշխատեք, 7-րդ օրը տվեք Տիրոջը, դա նրա համար է, որ հանկարծ կապը մեր չկորի Տիրոջից։ Ինքը գիտի ինչ ասում, եւ ինքը գիտի Սատանայի բոլոր ծրագրերը։ Եվ այս հացի խնդիրը, հաճույքների խնդիրը, ինքը հենց ամենասկզբից է եղել Սատանան, իմացել է ոնց մարդուն գցի մեղքի մեջ, եւ հենց տենց էլ Ադամին գցել է մեղքի մեջ։ Մեղքը մտել է այս աշխարհ հաճույքների պատճառով եւ ուտելու պատճառով։ Մեզ համար 3 օր հաց չուտելը
լուրջ խնդիր է։ Մեզ համար 7 օր հաց չուտելը լուրջ խնդիր է։ Չեք հավատում, որ մեղքը ուտելու պատճառով մտավ աշխարհ։ Եկեք կարդանք։ Եկեք կարդանք, որ չասեք, ես ինչ է ասում։ Ծննդոց երկրորդ գլուխ 8-րդ խոսք, 9-րդ խոսք, 16-ից 17-ը։ 8-ից 9, երկրորդ գլուխ 8-ից 9, հետո 16-ից 17-ը, ես կասեմ։ Եվ Եհովա Աստվածը արևելքի կողմը Եդեմի մեջ մի պարտես տնկեց և իր շինած մարդը դրեց այնտեղ։ Եվ Եհովա Աստվածը բուսեցրեց երկրից ամեն ծառերից տեսնելու հաճելի, ուտելու քաղցր, պարտեզի մեջտեղը, Աստված էլ շատ հետաքրքիր է, գիտի ինչ անում, կենաց ծառը և բարին ու չարը գիտենալու ծառը։ Եվ Աստված պատվիրեց մարդուն ասելով, պարտեզի ամեն ծառից համարձակ կեր, բայց բարի և չարի գիտության ծառից մի ուտիր, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Ինչի մասին է խոսքը? Ուտելու։ Ես կուտես, այն չուտես։ Ինչն է մարդու համար ամենակարևորը կյանքում, անգամ առանց հագուստի էլ կարա մարդը ապրի, բայց առանց ուտելիքի ինքը չի կարա ապրի։ Այստեղ ուտելիքը, դա ոչ միայն խոսքը գնում է հաց ու պանիրի կամ մնացած ուտելիքների մասին, ուտելիքը դա նշանակում է առաջին կարիքներ և հաճույքն էլ է ուտելիք համարվում։ Եթե մարդ ուզում է ինչ-որ հաճույքներ ունենա, դա իր համար ուտելիք է, ինքը առանց դրա չի կարա։ Եվ Սատանան գիտի որտեղից է։ Աստված ասեց, «Ես ծառից չուտես»։ Եվ հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Երրորդ գլխի 1:3-6-ը։ Եվ օձը ավելի խորամանկ էր, քան թե դաշտի բոլոր գազանները, որ Աստված ստեղծել էր, և կնոջ ասեց. «Իրավ Աստված ասեց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք»։ Ասում եմ, չէ՞ հացի խնդիրը։ Իրավ չուտեք, տեսեք ինչքան կարևոր բան է այդ խնդիրը, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասեց մի ուտեք նրանից, և նրան մի դիպչեք, որ չմեռնեք, և օձը կնոջ ասեց, ասեց, Եվան պատասխանեց, որ չէ, ոչ թե բոլոր ծառերից, այլ այս ծառից։ Չորրորդը, և օձը կնոջ ասեց, բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտե, թե այն օրը, որ նրանից ուտեք, ձեր աչքերը կբացվի և Աստուպես կլնեք բարին ու չարը գիտեցող։ Եվ կինը տեսեք, ուշադիր, և կինը տեսավ։ Հիմա նայեք, Սատանան շատ լավ գիտի, թե ոնց մարդուն կարողանա իրանով անի, որպիսի գողանա, որպիսի սպանի և որպիսի կորցնի իրեն կյանքի գրքից։ Ինքը ամենաթույլ տեղը մարդու, այդ իրա կարիքներն է, այդ իրա ստամոքսնա և իրա հաճույքները։ Հաճույքը լավ բան է, բայց դա պետք է լինի Աստծո դրած սահմանների մեջ։ Աստված սահմաններ է դրել ընտանիքի, ամուսնու և իր սեփական կնոջ հարաբերությունների մեջ և ասել է, «Այս հաճույքները ձեզ ստեղծագործեք, ոնց ուզում եք արեք»։ Պողոս Առաքյալ ասում է, «Անկողինը սուրբ է»։ Այսինքն, այդտեղ ոչ մեկը գործ չունեք, որևից է մեկի կյանքի, անձնական կյանքի մեջ գործ չունեք մտնելու ընտանիքի։ Եվ տեսեք, իդրանից առավել կոչվում է շնություն, և եթե մեկ ասի գիտես, ինչ դա հաճույք է, ոչ, դա մեղք է, որովհետև դա դուրս է գալիս Աստծո դրված սահմաններից։ Եթե հաճույքը, որը որ քեզ հաճույքը պատճառում, դա Աստծո դրած սահմաններից դուրս է, կիրակի օրը հաճույք չկա, որովհետև դա սահմաններից դուրս է, մենք պետք է ամեն բան անենք, ես չեմ ասում ինչ ուզում ալինի, կան իրավիճակներ, որ դու աղոթում ես և ասում ես, «Իմ ժողովուրդը կիրակի օրը ընդեղ, Աստծո ժողովուրդը Տեր, ոչ մի ձև այսօր չկա, բայց ես այսօր աղոթելու եմ, ես այսօր ծոմ եմ պահելու, ես կրկնակի զոհ եմ անելու»։ Ինչա ես չեմ եղել ես օրը տեղ քո ներկայության մեջ, գիտեք, դա զորավոր է։ Եվ տեսեք ինչ անում, Սատանան գիտեր, ոնց մոտենա և ում մոտենա։ Կանայք գեղեցկության և հաճույքի մեջ ավելի
առաջ են, քան թե տղամարդիկ։ Շատ շատական մեր կանայք են գալիս ասում, «Էսի մի հակի, էսի հակի, էսի սիրուն ամա»։ Ասում ես, «Դե լավ էլի, դե հիմա լավ այլի»։ Ասում ես, «Չէ, չէ, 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 չէ»։ Իրանք ամեն ինչ ուշադի եղունգ են ներկում, մազի էս ծայրը էսպիսի չի։ Իրանք ուզում են ամեն բան սիրուն լինի։ Տղամարդու համար մի քիչ ավելի ուրիշ ձևա։ Մազերը մի քիչ էս կթքի կչորացնի ու կգնա իր գործի։ Բայց կանայք եւ դրա համար, գիտեք, ոչ թե կինը վատներ ու սատանան մոտեցավ կնոջը, այլ ինքը գիտի ինչի կնոջը մոտեցավ, որտեղ կնոջը կարելի է այդ գեղեցկությամբ ու հաճույքով քաշել եւ դեմ տալ Աստծուն։ Տեսեք ինչա եւ ինչա գրված։ Եվ կինը տեսավ, որ ծառը, տեսեք, մինչեւ հիմա չէր տեսել, հիմա տեսավ, ծառը ավելի լավ է ուտելու համար։ Եվ թե հաճելի էր աչքերին, ստեղ են ասում աշկիտա երևում, եւ փափագելի է ծառը նայելու համար, նայում էր ծառին, արդեն իր համար ֆեշն էր դա, էլի արդեն գեղեցիկ, սիրուն, մոդայիկ, ամեն ինչ, նայում էր իսկ գեղեցիկը, ոնց էս չէի տեսել, բայց այդ ծառը տնկված էր պարտեզի մեջտեղը, ինքը ամեն օրը տեղից քանի անգամ անցնում էր, բայց հանկարծ չտեսավ, բայց սատանան իրան ասեց, ուշադիր նայի, այ աղջիկ ջան, այս աշխարհի հաճույքներից մի կտրվի։ Ինչ եք գնում եք այնտեղ, ֆինանս եք տալիս, տասանորդ եք տալիս, տիրոջն եք երկրում, խո դուք ծառա չեք, խո դուք ստրուկ չեք, Աստված խափելա ձեզ, չեք մեռնելու, ընդհակառակը ոչ մի բան ձեզ չի լինելու, ձեր հարաբերությունները նույնը կմնա, տունը կարաք երկրպագեք։ Ձեր հարաբերությունները նույնը կմնա, սրտի խնդիրը, բայց Աստված ուղղակի չի ուզում, որ դուք հաճելի բաները ուտեք, լավ բաներ, ինքը լավ բաները ձեզանից պահել է։ Գիտեք, այն հաճույքները, որ Աստծո սահմաններից դուրս է, դա հաճույք չի, դա վերջում տհաճությունը պատճառելու մեզ։ Եթե Աստված ասել է, ուրեմն ինքը գիտի մեր համար ասում, իր համար չի ասում, իսկ սատանային հաջողվեց ասել, գիտես, ձեր համար չի մտածում ինքը, իր համար ասում, որ ինքը լավը լինի, դուք չէ, ինքը ուզում է բարձր լինի միշտ, ինքը ամեն ինչ չի, որ տալիս է ձեզ, ինքը լավ պապա չի, լավ բաները իր դարակի մեջ է պահում, իսկ ձեզ ասում է, որ սրանից չուտեք, որտեղ երբ որ դուք ուտեք, իր նման եք լնելու, արդեն սկսելու եք շատ բաներ հասկանալ։ Եվ կինը նայեց եւ գրացա, եւ փափագելի էր ծառը նայելու համար, առավ նրա պտղից, կերավ, իր հետ իր մարտին էլ տվեց եւ նա կերավ։ Գիտեք, հաճույքներ, ուտելիք եւ այլ եւ այլն, Աստծո թակավորությունը ուտելիք ու խմելիք չի։ Եվ հլը դեռ հարց է, այն ինչ որ այսօր թվում է մարդկանց, որ հաճույք է, դա հլը պարզ չի ինչ է, հետո պարզ կլինի, թե դա ինչ է։ Եվ մենք գիտենք, որ Աստծո խոսքից զատ մնացածը անցնելու է, իսկ Աստծո խոսքը կատարողը կմնա հավիտյան։ Ինչի միջոցով մտավ մեղքը աշխարհ? Մեղքը աշխարհ մտավ մարդկանց, մարդուն, կնոջը հաճույքներով եւ ուտելով խաբելը, լավ էր ուտելու համար։ Գիտեք, Աստծո խոսքում գրված է, եթե մի իշխանավորի հետ սեղան նստես, ուշադիր նայի սեղանի վրա ինչա դրել քեզի, եւ եթե ախորժակի տեր մարդ ես, կոկորտի դանակ դիր, չուտես, չխաբնվես դրա ուտելիքներից։ Գիտեք, խնդիրը ուտելը չի, խնդիրը նա է, որ հետո ինքը քեզ գերի է անելու։ Ուշադիր նա, ինչի է սև խավիար դրեք քո համար, ես ով եմ, որ իմ համար ես սեղանը գցել ես, որտեղ հենց էդի կերար, հետո գերի ես դառնալու իրան։ Իր սիրտը քո հետ չի գրված է, բալես, չուտես։ Գիտեք, շատ կարևոր է ուտելիքը։ Երբ որ Աբրահամը ուղարկեց իր ծառային, Եղիազարին ուղարկեց, եւ պետքա Իսահակի համար Ռեբեկային կին վերցնեին, երբ որ սեղան գցեց նրա հայրը, ասեց, ես չեմ ուտի, մինչեւ որ իմ եկած հարցը չլուծվի։ Եթե իմ եկած հարցը դրական լուծվեց, նորեն ժամանակ ես կուտեմ։ Ուտել նշանակում է համաձայնել։ Դրա համար հին կտակարանում հեթանոսների հետ չէին ուտում, եւ նոր կտակարանում էլ գրված է, եթե մեկը Հիսուսի վարդապետությունը չի բերում եւ ուրիշ վարդապետությունը բերում, իր հետ ընդհանրապես առնչություն մի ունեցեք։ Գիտեք, ստեղ սկզբունքային խնդիրներ կան, եւ Աստված ուզում է, որ մենք սկզբունքային լինենք։ Ձեզ այս հարցը պետք է լուծվեր, այս մեղքը, որը որ Ադամի կողմից եկել էր աշխարհ, այս հարցը պետք է Աստված լուծեր, սա պետք է մաքրվեր։ Գիտեք, Հիսուսը եկավ եւ Ադամի բոլոր սխալները մաքրեց, որպիսի իրանից ծնվածները արդեն լինեին շնորհքի տակ, ոչ թե օրենքի։ Հիսուսը
Ադամի սխալները վերցեց իր վրա եւ մաքրեց Ադամի սխալները։ Հիմա դուք ասես, բայ այս սխալը ո՞նց մաքրեց։ Ո՞նց էս դիալոգը, որ Սատանան տարավ Եվայի հետ եւ ուտացրեց իրենց այդ արգելված պտուղից, ո՞նց Հիսուսը մաքրեց։ Եվ գրվածա, որ ջրի, երբ որ նա Հիսուսը մկրտվեց ջրով Հովանեսի կողմից, գրածա հոգին իրեն տարավ անապատ եւ 40 օր չկերավ։ Չի գրած չխմեց։ Գրածա չկերավ 40 օր։ Եվ Սատանան մոտեցավ նրան եւ ասեց, եթե Աստծո որդի ես, ասա թող ես քարերը հաց դառնան։ Եվ Հիսուսը ասեց, որ գրված է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Դա ստամոքսի խնդիր էր։ Էդ ի՞նչ մի հարց է, որ անապատում պետք է այդ հարցը լուծեին 40 օր աշճել կերել, Մովսեսն էլ 40 օր աշճել կերել եւ ջրել խմե գրված է։ Բայց էդ ի՞նչ հարց է, որ գրված է, որ Հիսուսը ասեց, մարդը մենակ հացով չի ապրի եւ չկերավ։ Էս ի՞նչ հերոսություն էր։ Դա անձնական ստամոքսի խնդիր չէր։ Դա հացի խնդիր չէր Հիսուսի համար։ Հիսուսը հաղթեց Սատանային, եդեմական պարտեզի սխալը ուղեց եւ պատասխան տվեց Սատանային այն պատասխանով, այն բառերը ասեց, որ պետքա Ադամը ասեր Սատանային։ Որ մարդը մենակ ուտելով չի ապրում։ Մարդը մենակ հաճույքներով չի ապրում, մարդը մենակ կարիքներով չի ապրում, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Եվան դա չասեց, Եվան չմերժեց, Ադամը չասեց, Ադամը չմերժեց, իսկ Հիսուսը ասեց այն, ինչ որ եդեմական պարտեզում չասվեց, եւ դրանով հաղթեց։ Ինչը հաղթեց։ Հաղթեց այն, որ իր հաղթության միջոցով Սուրբ Հոգին եկավ մեր կյանքի մեջ, Եվ այսօր, եթե Սատանան քեզ հաճույքներ ա դեմ տալիս, որ դու չտաս այն, ինչ որ պետքա տաս Աստծուն, եւ դու ուղղակի ընկնես կյանքի հաճույքների եւ կարիքների եւ հոգսերի հետեւից, Հիսուսը մեզ տվել ա զորություն հաղթելու համար եւ ասելու, որ յետից գնա Սատանա, մարդը մենակ հացով չի ապրի, այլ ամեն խոսքով, որ դուս ա գալիս Աստծո բերանից, դու նրան մեծ փառք է հաղթության համար։ Հալելույա։ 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 Նա տվել է մեզ այդ հաղթությունը, իսկ մինչև դա մարդիկ գերի էին, Սատանան կարողանում էր բռնել նրանց, եւ այդ սերմերը, որ ընկել էին հողի մեջ Հիսուսը սերմնացանից առաքի մեջ, որ ասաց, այդ սերմերը պտուղ չտվեցին հոգսերի ու այս աշխարի հաճույքների պատճառով։ Լսեք, մենք հոգսերի վրա ուշադրություն ենք բացում, բայց հաճույքների վրա ուշադրություն չենք դարձնում։ Հաճույքները հոգս ա բերում։ Եվ դու սկսում ես մեքենայի պես աշխատել, որ ինչ-որ մի բանի հասնես, ամբողջ կյանքը դնում ես, հետո ինքը քեզ գցում ա պարտքերի մեջ, արդեն 10-րդը չես տալիս, ըտեղից էլ ա կտրվում կապդ, հետո կամաց-կամաց եկեղեցուցը մարդը կտրվում, հետո մի օր ասում ա, գիտես ինչ, իմ մոտ ամեն բան նորմալ ա, ես տիրոջ իմ սրտի մեջ եմ պաշտում, եւ արդեն իմացեք, վերջը եկել ա։ Աստված տվել ա մեզ զորություն։ Եվ գիտեք ինչ, ոնց որ սկսեց աշխարը, ոնց որ աշխարի մեղքը այդ պատմությունը սկսեց, ոնց որ Սատանան հենց սկզբից մեղքը բերեց աշխար հոգսի, հաճույքների եւ ուտելու միջոցով, նույնը Սատանան անելու է աշխարի վերջում։ Այսինքն տեսեք, նրա ռազմավարությունը չի փոխվել, որովհետև մարդիկ էլ չեն փոխվել։ Հացի համար մարդը ինչ ասես կանի։ Ես երբ որ խոսքով կիսվում եմ, իմ կնոջ հետ կինս ասեց, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Ուկրաինան բլոկադայի մեջ էր, եւ նույնը գրված է Սամարիայի համար, Աստվածաշնչում, գիտեք մայրերը ինչ են, նա ուտելիք չկար, ոչ մի տեղից ուտելիք չկար, երբ որ մենք պատերազմի մեջ էինք, Պարսկաստանից պահես բաց էր սահմանը, եւ Պարսկաստանից մեզ գալիս էր ուտելիք։ Եթե Պարսկաստանի սահմանը փակ լիներ, Հայաստանը միգուցե եւ պարտվեր պատերազմ։ Դա իմ խոսքերը չի, ես ասում եմ առաջին նախագահի եւ մնացածների խոսքերը, որ այդտեղի սահման էր բաց։ Լսեք, 10-րդը մեզ սահման է բացում, որ Աստված օրհնություն ուղարկի, կբացեմ երկնքի պատուհանները, տվյալ պարագայում Պարսկաստանը մեզ համար երկնքի պատուհան էր։
որովհետև Ադրբեջանը փակել էր, Վրաստանի կողմից փակվել էր, Թուրքիայի կողմից փակվել էր, մեզ մնում էր ընդամենը մի սահման, եւ Պարսկաստանը բացեց իր սահմանը։ Եվ գիտեք, եւ Սևանի ձուկը, որ մենք ներսում ունեինք, դա մեզ բավական եղավ, որպեսզի մենք կարողանայինք գոյատևենք այդ տարիներին, եւ մենք հաղթեցինք պատերազմը։ Մեր ներսից պետքա լինի այդ մեր պահեստավորումը, Սուրբ Հոգու, եւ մենք այդտեղից կերակրվենք, երբ որ դժվար օրեր ա գալիս, եւ Աստված էլ խոստացել ա, որ ես կբացեմ երկնքի պատուհանները։ Իսկ ինչ տեղի ունեցավ Ուկրաինայում կամ Սամարիայում, կանայք իրանց երեխաներին էին ուտում։ Գրված Աստվածաշնչում, Սամարիայում այնպես սով էր, որ ուտում էին իրանց երեխաներին, որտեվ հացի համար Սատանան շատ լավ գիտի, ինչ պետք է անի, որ այդ ազգին, այդ ժողովրդին չոքացնի, սովա տալիս ինքը, սովը Սատանայից է, հացը Աստծուց է, մեր ամենօրվա հացը այսօր մեզ տուր, որպեսզի մենք անեծքի մեջ չընկնենք, որպեսզի մեր ձեռը չերկարացնենք գողանանք, եւ մյուսը, ասեք, հաճույքներ է չակերտավոր, կգնան, կգնան, կգան, եւ ի՞նչ նշանակում Աստծո փոխարեն տալես աշխարհի հաճույքներ, ո՞րն է այս աշխարհի հաճույքները, կները կազինոն, կազինոն հաճույքա, հիմարի տեղ են դրել մարդկանց, պտտվում են մրգեր, տիպը մուլտիկա էլի, սալոր, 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 վայ, սալոր, սալոր, խնձոր տանց, չէ, ես չհաղթեցի, տանց, խնձոր, սալոր, բանան, վայ, ես չհաղթեցի, եւ ամեն մի անգամ քաշելու համար ինքը կոնկրետ գումար ա գցում այդտեղ, եւ այնտեղ մուլտիկներ ա նկարած, այնտեղ խոմ Սատանայի գլուխներ չկան, մուլտիկա, մեկ էլ 4-ած սալոր, ուրա, եւ քեզ մանկացնում ա, հիմարացնում ա, որպեսզի փողեր այդ գրպանիցը թանի, եւ հիշում մեկ ասում ա, ես էս աշխարհի հաճույքներից բա չոք տվեմ, էդի ա հաճույքը, դա ա հաճույքը, ո՞րն է այս աշխարհի հաճույքը, որ Աստված ասել ա չոք տվես, արգելված ծառը, ո՞րն է այս աշխարհում հաճույքը, որը որ Աստված թույլ չի տալ, մեր եղբայրներից մեկը երիտասարդ էին տարիներ առաջ, եկավ ասեց, հովիվ ասեց, ինչի ասեց, Աստված չի ուզում, որ մենք բիլիարդ խաղանք, Աստված թույլ չի տալի, որ մենք թենիս խաղանք, ասեցի, լսի, քեզու՞ ա դες բան ասել, Вообще որտեղից ես դու վերցրե, բայց ասում եմ, դա լավ չի, բան ընկերներով գնանք, ասի գնացեք խաղացեք, այդ երբ է, այդ ով ասես դες բան ասել, պատկերացնեք Սատանան ինչ ասում, ասում է ամեն ինչ ասելը արգելել է Աստված դες ամեն բան, ոչ մի ծառից չուտեք, նայել ասում է, չէ, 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 այս ծառից բոլոր ծառերից չուտեք, մենակ սրանից չուտեք, լսեք, բիլիարդը մյուսը, ինչ որ կա, չգիտեմ ինչ որ կա, լսեք, իսկ ով ասել որ դա, եթե ուզում ես ամեն բան արա, եթե մեղք չի, քեզ Աստված ոչ մի բանից չի կտրում, եւ դա քո համար է ասում. Եվ եթե Սատանան արդեն ձեռը գցում ա քո գրպանին, որպեսզի Աստծո բաժինը վերցնի այսօր 10-րդների օրը, եւ թույլ տվեք ասեմ, իմացեք, որ նա ուզում ա եկել, որ քանդի գողանա, սկզբից չի երևում պրոբլեմը, պրոբլեմը հետո ա երևալու, դրա համար Հիսուսը հաղթեց, եւ դա ընդամենը հացի խնդիր չէր, դա իմ ու քո կյանքի եւ հաղթության խնդիր էր, որ Սատանան ասեն, գիտես ինչ, դու ինձ մի ցույց տուր այդ հաճույքները, այդտեղ Աստծո կամքը չկա, ես պետք է Աստծո թագավորությունը կառուցեմ, եւ տեսեք աշխարհի վերջում ինչ ա տեղի ունենում, 12-րդ գլխում ես իմ ասեմ, որ Սատանան նույնն ա, որովհետեւ մարդն էլ չի փոխվել, նա նորից ա ուզելու նույն բան անի, բայց այս անգամ արդեն տեխնիկայի միջոցով, ավելի լուրջ, ավելի զորավոր ձևով ա ուզում անի, հայտնության 12-րդ գլուխ, ես մեծ ձայն լսեցի 10-ից 12-ը, հայտնություն 12-10-ից 12-ը, եւ մեծ ձայն լսեցի, որ ասում էր երկնքում, հիմա փրկությունը եւ զորությունը եւ թագավորությունը եղավ մեր Աստծուն եւ իշխանությունը եւ նրա օծյալին, որ վայր գցվեց մեր եղբայրների չարախոսողը, որ չարախոսում էր նրանց Աստծո առաջ ցերեկ ու գիշեր, եւ նրանք հաղթեցին նրան գարի արյունով եւ իրենց վկայության խոսքով եւ չսիրեցին իրենց հոգին մինչեւ հիմա, սրա համար ուրախացեք ով երկինք եւ որ բնակված եք նրանում, վայ երկրին եւ ծովին եւ նրանցում բնակվողներին, որ բանսարկում վայր իջավ ձեզ մոտ, որ մեծ բարկություն ունի, գիտենալով, որ քիչ ժամանակ ունի, սրանից հետո հայտության 13-րդ գլխում գրված է, եւ տրվեց նրան, խոսքը Սատանայի մասին է, որ հոգի տա գազանի պատկերին, որ պատկերը խոսի էլ, եւ այն էլ, որ նրանք, որ չերկրպակեն գազանի պատկերից, սպանվեն, դա աշխարհի վերջն է, ով որ չի երկր, իսկ ո՞նց է լինելու այդ երկրպագությունը, ինչի միջոցով, ուշադիր, ես ստիպում է ամենին, 16-րդ խոսքը, 13-ի 16-ը, փոքրերին և մեծերին,
հարուստներին, աղքատներին, ազատներին եւ ծառաներին, որ նրանց դրոշ տա, նրանց աջ ձեռքում կամ նրանց ճակատում, եւ ով որ չկարող որ ներեցեք, եւ որ ոչ ոք չկարողանա գնել կամ ծախել բացի նրանցից, որ գազանի դրոշմը կամ նրա անունը ունեն կամ նրա անունի համարը ունեն։ Աստու խոսքում գրված է, որ կգա մի ժամանակ, երբ որ ով որ չունի այդ դրոշմը, որը որ սատանայից է, ով որ չունի այդ դրոշմը, չի կարողանալու ոչ առնի, ոչ էլ ծախի։ Դա նշանակում է, որ մարդը չի կարող հաց առնի խանութից։ Իր երեխայի համար մեծից փոքր, եւ նա ինչ է անում, ինքը վերցնում է ամբողջ աշխարհը իր հսկողության տակ, եւ գրված է ստիպում է, ինչով է ստիպում, ստամոքսի խնդիրով։ Եվ այդ ստամոքսի համար շատ մարդիկ կհամաձայնեն, եւ բոլորը կհամաձայնեն։ Լսեք, բայց սա գրած է 13-րդ գլխում, իսկ 12-րդ գլխում գրված է 12-ում, որ նրանք եղբայրները հաղթեցին սատանային իրենց բերանի դավանությունով, գառան արյունով, եւ չսիրեցին իրենց կյանքը մինչեւ իր մահ։ Լսեք, մինչեւ որ ները, մինչեւ որ սատանան իր գործ անի դրոշմելով, եղբայրները արդեն հաղթել են իրան։ Եկեղեցին էստեղ չի լինելու։ Եվ դրա համար, որպեսզի չընկնել սրա տակ, այդ դրոշմերի տակ, մեզ պետք է մնալ մեր հավատքը պահել մինչև վերջ և հաղթել։ Ինչով հաղթեցին եղբայրները, ինչով հաղթեցին նրանք սատանային, իրենք հաղթեցին գառան արյունով։ Դա նշանակում է, որ իրենց հաղթությունը իրանցից չէր, նրանք Սուրբ Հոգու միջոցով ձեռք բերեցին տիրոջ գենետիկան, հաղթության գենետիկան, որ անապատում հաղթեց, որ ինչև իմ մահ, այսինքն նրանք գնացին մինչև վերջ ու Աստված նրանց վերցրեց այս երկրից, նրանք մահը չտեսան։ Եվ նրանք իրենց բերանի վկայությունով, լսեք, եթե դու վերստին ծնված ես, դու չպիտի դադարես վկայել ճշմարտության մասին, որտեղ որ ուզում ես լինես, մի վախեցի, որ քեզ կարողա նայեն որպես հավատացյալ, մի վախեցի, որպես քեզ կարողա քո աշխատավարձը չբարձրացնեն, մի վախեցի, որ կարողա քեզ իշխող մի բանից կտրեն, ընկերությունից կամ հեղինակությունից, վկայի, որտեղ վկայության մեջ մեծ զորություն կա։ Նրանք հաղթեցին իրենց բերանի վկայությունով։ Սկզբունքային մարդիկ էին, հաշվի չառան ոչ մի բան, եւ նշանակում է, իրենք չսիրեցին իրենց անձը, նշանակում է, որ իրենք հակառակ գնացին բոլոր մտքերին, բոլոր սատանայի առաջարկներին, եւ չսիրեցին իրենց մեջ այն մտքերը, որը որ պաշտպանում էին իրենց կյանքը, որ ասում են՝ մի արա, հեղինակությունից կնգնես, մի ասա, որ դու քրիստոնյա ես, չխոսաս Հիսուսի մասին, ասա, ոնց որ բոլորն են հավատում, ինձ է ես, եւ գիտեք, գրածա իրանք հաղթեցին եւ չսիրեցին, ես չպաշտպանեցին։ Եվ գիտեք, ինչ-որ մի տեղ կա հավատացյալի կյանքում, որ ինքը չի էլ հաշվի առնում, թե ինչա տեղի ունենալու իր խոսքից հետո, բայց ինքը սկզբունքայինորեն ասում է, ես հավատում եմ Հիսուսին, սկզբունքայինորեն ասում է, ես քրիստոնյա եմ, սկզբունքայինորեն ասում է, ես հավատում եմ Աստծուն, եւ չի ամաչում դրանից, եւ դա զորություն է։ Մի օր կգա, որ բոլոր նրանք, ովքեր քեզ նեղացնում են, մի օր կգա, որ ովքեր որ ծիծաղացել են կամ քմծիծաղ են տվել քո ընտրության համար, մի օր իրանք ամաչելու են։ Մի օր գալու է, որ իրենք Աստծո դատաստանի առաջ կանգնելու են, ոչ ոք ոչ մի բան չի ասելու։ Բայց դու կանգնած ես լինելու Աստծո կողմը, եւ դատաստանը քեզ չի վերաբերվելու, որովհետեւ դու հաղթեցիր գառան արյունով, քո բերանի վկայությունով, եւ քեզ չպաշտպանեցիր, պաշտպանեցիր Աստծո թագավորության սկզբունքները։ Դրա համար Հիսուս ասաց, ես ձեզ ասում եմ, ինչ որ խնդրում են ուրիշները իրենց կարիքների համար, դրանք հեթանոսներ են կոչվում։ Հեթանոսներն են ասում խնդրում, ինչ ուտենք, ինչ խմենք, հեթանոսներն են դրա մասին մտածում։ Հեթանոսներ նշանակում է, որ անհավատ ժողովուրդը։ Բայց ձեր հայրը գիտի, թե դուք ինչ կարիք ունեք։ Գիտեք, Աստծո համար կա երկու կատեգորիայի մարդիկ։ Կա անհավատներ, որոնք միաբանված են մեկ մտքի շուրջ, ոնց անենք, որ լավ ապրենք,
աշխարհում կա երկու կատեգորիայի մարդիկ, որոնք մտածում են, ոնց անենք, որ լավ ապրենք։ Դրանց Աստված ասում է հեթանոսներ։ Իսկ ձեր հայրը, այսինքն որդիները մյուս կատեգորիան են, որոնք հայր ունեն։ Մտածում են, ոնց անենք, որ ճիշտ ապրենք։ Ոնց անենք, որ Աստծո թագավորության հետաքրքրությունները բարձրացնենք այս երկրի վրա։ Նրանք կոչվում են Աստծո որդիներ։ Նրանց կյանքի փիլիսոփայությունը լավ ապրելը չի, նրանց կյանքի փիլիսոփայությունը ճիշտ ապրելն է Աստծո առաջ։ Եվ ձեր հայրը գիտի, ինչ է ձեզ պետք, և կտա ձեզ դա։ Խնդիր չի դա, դա հացի խնդիր չի։ Ես ուզում եմ, որպեսզի այսօր մենք այդ հացի խնդիրը և այդ հաճույքներին ճիշտ նայենք։ Եթե հացը պետք է ուտեմ ու բգիս կանգնի, ոնց որ 5 տականում Դավիթը ասեց, մի հարուստի ասեց, ինձ զորքով փախած էր, ասեց, ինձ ուտելու բան տուր, նա փախել էր սավուղից, և ասեց, ինձ ուտելու բան տուր այդ մեծահարուստին, և կին այդ մեծահարուստի եկավ, և նա չտվեց, ասեց, Դավիթն ով է, որ ես իրան ուտելու բան տամ, դի կմնա ինձ, և չտվեց այդ ուտելիքը, իսկ կին եկավ, բերեց այդ թուզը և այլևան, հետագայում Դավիթը կին վերցեց նրան։ Եվ այդ մարդը, որ Դավիթին չտվեց ուտելու բան, ասեց, ինձ մնա էլի հացը, տամ Դավիթին, ինչ անեմ, զորքով կյու, զորքով եկելա, կերավ, և այդ իրա բգի վրա մնաց, և խեղտվեց ու մահացավ։ Ասեք, ինչ է ուզում Սուրբ Հոգին մեզ ասի այսօր, եթե մի հաց բգիս է կանգնելու, չեմ ուզում այդ հացը, ավելավ մի քիչ սոված մնալ, քան թե հաց ուտել, որ բգիս է կանգնելու, եթե ֆինանսը, որ բգիս է կանգնելու, որովհետև ես չեմ դրել ընդեղ, որտեղ որ կամ եմ տեղը, տասանորդը գրած է, տվեք, տարեք ձեր, տարեք գանձատուն, որպեսի Աստոտան մեջ ոչ մի բանի կարիք չլինի, ես չեմ ուզում էտ իմ բգին կանգնի, ես ուզում եմ ամեն ինչ իրա տեղը լինի իմ կյանքի մեջ, ամեն, ալելույա, եկեք ոտքի կանգնենք իրար հետ, ալելույա, նրանք հաղթեցին գառան արյունով, իրենց բերանի վկայությունով, և չսիրեցին իրենց կյանքը մինչև հիմա, չսիրեցին իրենց, որտեղ որ պետք է սիրի քեզ, որտեղ որ պետք է գնահատի քեզ, բայց որտեղ որ պետք է չլսես քեզ, ամենամեծ խապկանքը մեր մեջ է, ասեմ ձեզ, այդ ցանկությունները, այդ հաճույքների, որ նայեց, ասում եմ, և իր աչքին լավ երևաց, այդ աչքի տա լավ երևում, բայց իրականում էդի տենց չի, հալելույա, նրանք հաղթեցին, ես ուզում եմ, որ նրանց մեջ այսօր քո անունը լինի, իմ անունը լինի, նրանք հաղթեցին, Տիգրանը հաղթեց, դու հաղթեցիր, և նրանքը քո անունն էլ ա մեջը, մի օր կգա, որ կասեն քո անունը կտան, և կասեն, նա հաղթեց գառան արյունով, քո անունը կգրվի կյանքի գրքի մեջ, և այդ կյանքի գիրքը հավիտենականության մեջ մնալու է, այնպես չի, որ բացեցին այդ գիրքը, և բոլոր փրկվածները փրկվեցին, հետո այդ գիրքը ասեցին, դա էլ պետք չի, այդ կյանքի գիրքը քո պատմությունն է, քո ծնվելու օրվանից, քո գայթակղությունները, թե դու ոնց հաղթեցիր սատանային, և քո անունը գրված է, և միգուցե հրեշտակներ ասեն, ես ում անունն է, և ասեն, սա Տիգրանն է, սա ինքն է, իր կյանքում սենց բան եղավ, սատանան իրեն գայթակղեց, քիչ էր մնում ընկներ, բայց ես բռնեցի իրան, և նա նորից նվիրվեց ինձ, և նա հաղթեց սատանային, և նա սկսեց վկայել, և նա որտեղ գնում էր Իսուսի մասին էր վկայում, նա սիրեց ինձ, և ես էլ պետի իրան սիրեմ, քո անունը գրված է կյանքի գրքի մեջ, ունեցիր պատմություն, հաղթողի պատմություն, այսօր շատ պատմություններ կան, դու կարդում ես շատ մարդկանց պատմություններ, և բոլորը ուզում են պատմության մեջ մտնել, անգամ բացասական ինչ-որ մի բաներով, գիտեք, Ջոն Լենոնին մեկը սպանեց, որ պատմության մեջ մտնի, ընդամենը այդքան բան, բոլորն են ուզում չմոռացվեն, բայց քո անունը գրված է կյանքի գրքում, եթե դու հավատում ու սիրում ես Հիսուսին, մնացածը փոքր բաներ են, չկա մեզ համար հացի խնդիր, սատանան չի կարող ոչ մի բանով բռնել մեզ, մենք Աստծունը կտանք Աստծուն, կայսրինն էլ կտանք կայսրին, կայսրինը կմնա այս երկրի վրա, Աստծունը կգնա հավիտենականության մեջ, մենք միամիտ չենք, որ զոհաբերում ենք,
Մենք միամիտ չենք, որ տասանորդ ենք տալիս Աստծուն, որովհետև մենք գիտենք, ինչ է մեզ սպասվում։ Հալելույա։ Ես ուզում եմ քո որոշումը այսօր քո սրտի մեջ լինի։ Եթե ինչ-որ մի բան կպավ քո սրտի մեջ, թույլ չտաս, որ հացի խնդիրը քեզ հեռու տանի Աստծուց։ Հացի խնդիր, բոլոր խնդիրները լուծվեցին Հիսուս Քրիստոսի կողմից խաչի վրա։ Քո բոլոր պարտությունները, որտեղ որ սատանան ուզում է քեզ բռնի, դրա խնդիրը լուծված արդեն։ Հիսուսը հաղթել է, դու հաղթել ես, դու Հիսուսի մեջ ես, ու այդ հաղթությունը պատկանում է քեզ։ Հալելույա։ Փակիր քո աչքերը։ Հալելույա։ Հալելույա։ Երկնային Աիր, մենք մեծարում ենք քեզ։ Շնորհակալ ենք քեզանից, որ դու հաղթություն ես տվել մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մենք այսօր մեկ ենք իրար հետ եկեղեցի։ Մենք այսօր մեկ մարմին ենք։ Քո հաղթությունը մեր հաղթությունն է։ Եվ դուք եկեղեցին հաղթող լինի։ Դուք եկեղեցուն ոչ մի կարիք չկարողանա հարձակում գործադրել եկեղեցու ծրագրերի վրա։ Թող որ բոլոր ծրագրերը իրականանան։ Թող որ մեր վայրը, տեղը, որտեղ որ ծառայում ենք քեզ, թող գեղեցիկ լինի։ Թող ամեն մեկ այստեղ մտնելուց տեսնի քո փառքը, Սուրբ Հոգու զորությունը, քո ներկայությունը, քո գեղեցկությունը, և թող քո խոսքը մեզ ախորժելի լինի, թող քո ճշմարտությունը մեր աչքերի առջև գեղեցիկ լինի։ Մենք այսօր հրաժարվում ենք ամեն տեսակի ծառի պտուղներից, որոնք որ հեռացնելու է մեզ քեզանից։ Այս աշխարհի հաճույքները և հոգսերը ոչ մեկին թող սերման պտուղ չբերի։ Եվ մենք աղոթում ենք բոլոր նրանց համար, ում որ փշերը խեղտել են, այս աշխարհի հոգսերը և այս աշխարհի հաճույքները։ Եվ մենք աղոթում ենք մեր եղբայրների, մեր քույրերի համար, որոնք որ ուղղակի այդ փշերի մեջ են այսօր։ Մենք աղոթում ենք, որպեսզի Հիսուսի զորավոր անունով ազատություն գա, որպեսզի այդ փշերի, այդ սրությունը, այդ ցավը Հիսուսի անունով հեռանա իրենց կյանքի մեջից։ Եվ մենք աղոթում ենք, որպեսզի այդ սերմը ազատության մեջ հայտնվի։ Եվ այդ սերմը միգուցե դու ես այսօր, միգուցե սատանան քեզ հեռացրել է, միգուցե քեզ համոզել է, որ ոչ մի բան էլ չի լինի, քո հոգսերին նայի, քո կյանքին նայի, դու այսօր հոգսեր ունես, դու այսօր ապակա ունես, դու այսօր ծրագիր ունես, դու ժառանգություն ունես, դու պետք է ինչ-որ մի բան թողնես, և ինչ-որ միգուցե քո գումարը մեծ գումար է կազմում, տասանորդի կամ զոհի, և արդեն դժվար է քեզ տալը, քան այն ժամանակ, երբ որ այն քիչ էր կազմում։ Առատությամբ սերմողը առատությամբ էլ կհնձի։ Եթե քեզ Աստված այսօր տվել է մեծ հնարավորություն, դա սերմ է, քեզ շատ սերմ է տվել։ Գիտեք, դուք նայում ենք պտղին, Աստված ասում է, դա պտուղ չի, դրա մեջ սերմ կա։ Եվ եթե դու այսօր շատ պտուղ ունես, ուրեմն դու շատ սերմ ունես։ Նայի քո օրդությունը, նայի քո ֆինանսները որպես սերմ, և Աստված է դա քեզ տվել, Աստված է քեզ միտք տվել։ Գիտեք, Նաբուկոդոնոսոր թագավորը տիրում էր ամբողջ աշխարհում, և ասում էր, ինձանից իմաստուն ու խելացի ու ստրատեգ ու զորավոր մարդ չկա։ Եվ Աստված լսեց դա, և Աստված իր միտքը իրանից վերցրեց ուղղակի, և ինքը դարձավ կենթանու պես։ Եթե դու ասում ես, ինչ է ինձ համար արել Աստված, Աստված քեզ միտք է տվել, և այդ միտքը հսկում են հրեշտակները, որպեսի սատանան քո մտքի մեջ իր բունը չդնի։ Մենք մեծարում ենք իր անունը, մենք երկրպագում ենք քեզ, շնորհակալ ենք քո հաղթության համար, քո հաղթությունը մեր հաղթությունն է։ Սատանա, մենք դեմ ենք անում քեզ այսօր նորից, և ինչպես անապատում, ինչ-որ մեկի կյանքում միգուցե հիմա անապատա, և ինքը ինչ-որ դժվարության մեջ է, և սատանան փորձում է իրան, որպեսի ինքը ձեռը գցի ընդեղ, որտեղ որ արգելված է, ասա քարերին թող հաց դառնա, որ ուտես ու կշտանաս, որովհետև դու նույն մարդն ես, ես Ադամին խապեցի, ես Եվային խապեցի, ես ստիպեցի նրանց ստամոքսի համար ուրանալ իրենց Աստծուն, ես Հիսուս, սատանան ասում էր, քեզ էլ նույնը կանեմ, Հիսուս ասեց,
Մարդը մենակ հացով չի ապրում, որ սնոված են մեռնեմ, միև նույնը Աստծո խոսքը ինձ հարություն կտա։ Եթե դու կարիքների մեջ էլ լինես, միև նույնը Աստված իր խոսքով հարություն կտա մեռած ոսկորների, մեռած աշխատանքի, ինչ որ քո մոտ չի ստացվում, կստացվի, որտև Աստծո խոսքը կարող է դա անել։ Հալելույա։ Եկեք մի քանի րոպե ուղղակի զգում եմ, որ Սուրբ Հոգու լեզուներով խոսենք, մի քանի րոպե ուղղակի կրակը բորբոքենք Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Կիրե մեշտա բալարակոն դելե դեպրեպես, Ֆիլե ռեմեջե քերե ռեմեջե դեպրեպեֆե։ Դուք էլ աղոթեք լեզուներով իշ միկրոֆոնի մոտ, քելե պրես վիլարանա մասե բլեբե երկեք հոգով, Էրակոսե քելե ռեմ դեպրեպեպե շեսե բլեբեպե, Ֆիլարարա մասե քերդելե չեբլեբեպե, Ելա մարադա կասալա ռամանջելե չեսելե դեպրեպեպե։ Աղորդի դուք այդ կրակը սկսի վարրեր այդ պշերը, ո գիտեք պշերը վախենում են կրակից, նրանք շատ շուտ բռնկվում են, նրանք շատ շուտ վառվում են, որտեղ նրանց մեջ հյութ չկա, պշերի մեջ հյութ չկա։ Եմ եք Սուրբ Հոգու կրակն եք ուղարկում այդ պշերի վրա, հենց հիմա թող այրվեն ամեն պշեր, այս աշխարհի հաճույքների, հոգսերի պշերը Հիսուսի զորավոր անունով, ես կրակ եմ ուղարկում ամեն հոգսերի, ամեն սուտ հաճույքների վրա, Տեր Հիսուսի զորավոր անունով։ Մենք գիտենք, թե որտեղ է պետք դնել մեր աշխատանքը, մենք գիտենք, որտեղ է ներդնել պետք մեր քրտինքը։ Սկզբում փնտրեք Աստծո թագավորությունը, նրա արդարությունը, մնացածը ձեզ կտրվի։ Հելա ռակոնջելե մանջելե պրեպեսե կերդոլո դոպրոպոսիա, Ֆիլերե մարդալա դաբրաբաբելելե պրեպեպե շենդոլո դոկրոդոս էլվերիա։ Ես հենց հիմա Հիսուսի անունով ազատագրում եմ պտղաբեր սերմերը, ազատագրում եմ պտղաբեր սերմերը Սուրբ Հոգու կրակով, եւ արմատախիլ ենք անում այն սերմերը, որը որ Աստծո թագավորությունից չի, Հիսուսի զորավոր անունով, Հիսուսի զորավոր անունով։ Օ ռակարարաման շեբելե բեջեբրեբես, հալելույա, հալելույա։ Մարդ ոչ միայն հացով կապրի, մարդ ոչ միայն իր կարիքների բավարարվածությամբ համար կապրի, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից, թող քո բերանից հիմա դուրս գա համապատասխան խոսքը ամեն մեկի կյանքի համար, օրհնության, ազատագրության, հաղթության խոսքը Հիսուսի զորավոր անունով։ Ես ծնվել եմ հաղթելու համար, ես ծնվել եմ հաղթելու համար Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Օրե մանջե բարուդելե գուետես, սիլարա մանջե բլեբե բերդելե դեպրիա։ Հալելույա։ Հալելույա։ Հիսուսի անունով։ Հալելույա։ Հալելույա։ Ես հիմա խնդրում եմ, որպեսզի տասանորդները բերվեն այստեղ, տնային խմբակների ավակները, ովքեր որ պատրաստել են, եթե դու ուղղակի չես իմացել, որ այս շաբաթը դա լինելու, այս կիրակի օրն է դա լինելու, անպայման առանց ուշացման շուտ բեր և տուր հաշվապահին կամ քո տնային խմբակի ավակին, և թող այդ կրակը հիմա իջնի երկնքից ու վառի ամեն փուշ, ամեն փուշ, որը որ խեղտում է քեզ, դու կանչված ես ազատության համար։ Գիտեք, իրապես որ ամեն բան անցողիկ է, և իրական հաճույքը դա Աստծո խոսքի սահմանների մեջ է, Աստծո խոսքի սահմաններից դուրս մնացածը խապկանք է։ Հալելույա։ Բարք Տիրոջը, դու զգում ես, որ դու ուժեղ ես, դու զորավոր ես, աշխարհ այսօր պատրաստ է ամեն բան տալու իր համար, մենակ իր համար, իր հաճույքների համար, ինչ որ մեկի սեղանին այսօր ճոխություն է, ինչ որ մեկ աշխարհում սոված է, մեռնում է սոված, սա աշխարհի պատմությունն է, բայց կգա մի օր, Աստծո թագավորությունը կհաստատվի, իսկ մենք մեջը կլինենք արդեն,
ինչ որ մենք անում ենք, սա Աստծո թագավորության սկզբունքներն է, սա հաղթող մարդու քայլը, դու այսօր քո քայլն ես արել Աստծո թագավորության ու հաղթության համար, մեր ամենօրվա հացը մեզ դուր, մենք էլ կկիսվենք ուրիշի հետ, հալելույա, շնորհակալ ենք քեզանից, դու զգում ես, որ հաղթության հոգին գալիս է քո մեջ, գիտեք գրված է, որ տալ ավել լավ է, քան տվերսները, դրա հաճույքը պետք է զգալ, եվ որ դու տալիս ես, որ գրածը դայա հաճելի, ավելի, քան թե որ քեզ են տալիս, թող Աստված այդ հաճույքին մեզ արժանացնի, որ մենք հաճույքը զգանք դրանից, որ դու տալիս ես, հալելույա, ես ուզում եմ վերջում աղոթել, բայց մինչև աղոթելը ուզում եմ, որ մենք հաղորդություն վերցնենք հիմա մեր եղբայրներից, ծառայողներից, խնդրում եմ բաժանեք հաղորդությունը, մենք մի մարմին ենք, սրանով ուզում ենք այսօր ասենք սատանային, որ լսի, մարդը մենակ հացով չի ապրելու, մենք վերցնում ենք հիմա, ընդունում ենք Հիսուս Քրիստոսի մարմինը և արյունը, և այդ հացը, որ մեզ համար ավելի կարևոր է, քան թե աշխարհի հացը, և մենք հավատքով ենք ընդունում այս հացը, և Հիսուս Քրիստոսի արյունը, սա պատմությունը, սա պատմությունը, և դու մտնում ես պատմության մեջ, և դու մտնում ես նրանց մեջ, ում մասին, որ գրված է, նրանք հաղթեցին սատանային, նրանք հաղթեցին սատանային, և դու մտնում ես այդ պատմության մեջ, այդ ցուցակի մեջ, նրանք կողքը բութ, Տիգրանը և մնացած բոլորիս անունները, նրանք հաղթեցին, և թող մեր կյանքը սրանով վերջանա, և որ մենք մեր երկրային օրերը անցնենք, թող վերջանա հենց սրանով, որ մեր անունը գրվի հաղթողների ցուցակում, նրանք հաղթեցին, հալելույա,